цивилизованный мир нашей планеты вообще с ума сошел. Կորոնապսիխոս, սա Բելարուսի նախագահի հորինած բառն է, որն Ալեքսանդր Լուկաշենկոն գործածում էր աշխարհով մեկ կորոնավիրուսի համաճարակի տարածման դեմ սահմանափակումների մասին խոսելիս։ Առաջին իսկ օրերից, երբ վարակը հատել էր Չինաստանի սահմանը նվաճելով նորանոր երկրներ, Բելարուսի առաջնորդը համառորեն հրաժարվում էր խոստովանել խնդրի առկայությունը, ինչպիսի դեղ ու դարման միայն չի առաջարկել Լուկաշենկոն։ Օղի խմելուց մինչև տրակտորով դաշտում աշխատել, սաունա, սխտոր, կուշ սնվել, բայց ոչ երբեք արտակարգ ռեժիմի սահմանում տեղաշարժի սահմանափակումներ մեկուսացում։ Я коронавирус этот называю не иначе как психозом, и от этого никогда не откажусь, потому что мне Ես այդ կորոնավիրուսն անվանում եմ психоз եւ երբեք չեմ փոխի միտքս։ Абсолютно убежден, что это очередной такой же психоз, который будет на руку кому-то, а кому-то и во вред. Շաբաթներ շարունակ բելարուսական պաշտոնական մեդիան հպարտությամբ պատմում էր, թե աշխարհում միակ երկիրը, որը չի տրվում համատարած խուճապին, Բելարուսն է, որը համընդհանուր կարանտին չի սահմանում, չի արգելում ֆուտբոլային եւ հոկեյի մրցաշարերը, չի սահմանափակում գործարանների աշխատանքը եւ որպես ողջախոհության երաշխավոր հանդես է գալիս անձամբ Լուկաշենկոն։ Президент откровенно рассказал о том, что вся эта паника вокруг коронавируса не внесла корректив ни в его рабочий график, ни в принципе образ այ բաց պատմել է, որ կորոնավիրուսի շուրջ այդ խուճապը որևէ փոփոխություն չի մտցրել իր աշխատանքային գրաֆիկում, ոչ էլ կենսակերպում։ Ալեքսանդր Լուկաշենկոն չի հրաժարվում ձեռքսեղմումից, պարզանքները շարունակվում են ըստ պլանի, իսկ կրտսեր որդի Նիկոլայը շարունակում է դպրոց հաճախել, հաղորդում էր բելարուսական ATN հեռուստաընկերությունը։ Президент в очередной раз повторяет: спортивный образ жизни, как и прогулки на свежем воздухе, залог хорошего иммунитета. Նախագահը հերթական անգամ կրկնել է մարզական կենսակերպը, զբոսնքը մաքուրոթում լավ իմունային համակարգի գրավականն է, տեղեկացնում էր STV հեռուստաընկերությունը։ Իշխանություններն իրավիճակը պահում են վերահսկողության տակ, հավաստիացնում էր բելարուսական մեդիան։ Այդ բարձրագույն հայտարարություններից ընդամենը մի քանի օր անց, սակայն իրավիճակը կտրուկ փոխվեց։ Առաջին վարակակիրների եւ մահվան դեպքերի ֆոնին բելարուսական լրատվական աղբյուրներում հեդսետը ավելի հաճախակի կարելի էր հանդիպել, դիմակներ, բուժաշխատողներ, թեստեր, բարերը։ Բացի այդ, արդեն մի քանի օր է Լուկաշենկոն հանդես չի գալի սաղմակահարույց հայտարարություններով, չի պնդում համաճարակի շուրջ դավադրության տեսությունը։ Երկրում կորոնավիրուսի առաջին մի քանի հարյուր դեպքերը հաստատվելուց հետո էլ անգամ բելարուսի առաջնորդը հասցրել էր հերթական աղմկահարույց հայտարարությամբ հանդես գալ, չնչին թիվ համարելով պաշտոնական վիճակագրությունը, իսկ զոհերի կապակցությամբ վկայակոչելով տարիքը, զոհվածների հիվանդությունների փունջը։ Ինչպես նկատում է բելարուսական ընդդիմադիր մամուլը, նախագահն այնպես էր մեկնաբանում, կարծես զոհվածներն իրենք են մեղավոր իրենց մահվան համար. Մեկը փողոց է դուրս եկել, մյուսի քաշն էր նորմայից բարձր, մեկ ուրիշի տարիքը։ Եվ ահա, երբ երկրում վարակվածների ընդհանուր թիվը մոտեցավ 1800-ին, զոհերինը 2-տասնյակին, պարզվում է Լուկաշենկոն սկսել է մտահոգ օգվել։ Всех спасём, кого только можно։ Ավելին դիմել է Եվրոպական միությանը համաճարակի դեմ պայքարելու համար ֆինանսական օգնության խնդրանքով։ Այդ մասին հայտարարել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզե Բորելը, նշելով, որ ֆինանսական օգնության չափը կարող է կազմել մոտ 60 միլիոն եվրո։ Չնայած կորոնավիրուսով վարակվածների թիվը Բելարուսում սրընթաց աճում է, երկրում անցկացված հոցարցումների վերջին տվյալներն էլ վկայում են, որ բելարուսցիների բացարձակ մեծամասնությունը կողմ է հանրային բոլոր միջոցառումներին արգելելուն, այդուհանդերձ իշխանությունները համառորեն հրաժարվում են այդ քայլերից։ Երկիրը շարունակում է սովորական կյանքով ապրել։ Հաղթանակի օրվան նվիրված շքերթի փորձերը մայրաքաղաք Մինսկի կենտրոնում շարունակվում են։ Երկրում մեծ շուքով նշում են Զատկի տոնը, մասնակցելով եկեղեցական միջոցառումներին, համբուրելով խաչը։ Նախագահը չի ընդհակցնում սահմանափակումներից խուսափելու գլխավոր պատճառը երկրի տնտեսությունը չվտանգելու ցանկությունն է։ Կարանտին, պարետային ժամ, ոմանք այսօր նման հայտարարություններով են հանդես գալիս։ Հավատացեք, դա շատ հեշտ է անել։ Մենք այդ ամենը կարող ենք կյանքի կոչել ընդամենը մեկ օրում, բայց հետո ինչ ենք ուտելու։ Անցած օրերին հայտարարում էր Ալեքսանդր Լուկաշենկոն։